Բարև ձեզ։ Ուրեմն մինչ այսօր մենք խոսացանք տարբեր արժեքների մասին. Թվերի, տեքստերի, string-երի, այսինքն եւ boolean արժեքների մասին։ Ուրեմն ուզում եմ մի հատ ուրիշ արժեքի մասին խոսամ այսօր, դա ուրեմն array արժեքն է։ Ցուցակ, okay? Մենք ունենք արժեք, որը նշանակում է ցուցակ, հա, իրեն կոչում ենք array։ Ինչպես ենք նրանց ստեղծում։ Այսպես։ Ահա, խնդրեմ, այսինքն բացում ենք եւ փակում ենք։ Այդպես ստեղծում ենք array-ը։ Okay, այսինքն նույն ձեւով ոնց որ մենք կարող ենք ստեղծենք փոփոխական եւ վերագրենք ինչ-որ մի թիվ կամ text կամ boolean։ Մենք նաեւ կարող ենք իրան վերագրենք, ուրեմն նոր ցուցակ, նոր array, հա։ Այդ array-ի մեջ մենք կարող ենք տնենք արժեքներ, հա, այդ ցուցակի անդամները, այսպես ասած, ցուցակի արժեքները։ Դե ի՞նչ արժեքներ գիտենք։ Գիտենք թվեր։ Եկեք թվեր դնենք մեջը, ինչու՞ չէ։ Եկեք 44 ստորակետ, չգիտեմ, 90 ինչ-որ խառաթիվ, ստորակետ, չգիտեմ, 8 ստորակետ, 57, ասենք թե, հա։ Այսինքն ինչ է ստացվում, մենք ի՞նչ արեցինք ստեղ։ Ուրեմն ստեղծեցինք մի հատ փոփոխական, որի անունը X է, որին վերագրեցինք մի ցուցակ, որի անդամները 44, 929, 8 եւ 57 թվերն են, օքեյ։ Օքեյ, հիմա մենք գիտենք, որ սա առաջին արժեքն է եւ սա երկրորդ, երրորդ եւ չորրորդ, չէ՞։ Հիմա ծրագրման մեջ մենք հիմնականը ոչ թե հաշվում ենք 1 2 3 4 5, այլ հաշվում ենք 0 1 2 3 4 5։ Այսինքն փորձեք sense մտածել, ծրագրման մեջ սկսեք հաշվել 0-ից, ոչ թե 1-ից։ Այսինքն դա նշանակում է, որ սա ոչ թե առաջինն է, այլ ոնց որ 0-երորդն է, հա՞։ Սա 0-երորդն է, սա առաջինն է, սա երկրորդը, սա երրորդը։ Okay? Այսինքն 0-երորդը, 1-երորդը, 2-երորդը եւ 3-երորդը։ Այսպես մտածենք։ Հիմա ինչպես կարելի է այս ցուցակից այդ արժեքները հետ կարդալ, հետ ստանալ։ Այսպես։ Ուրեմն x-ը դե այդ array-նա, չէ՞։ X-ի ուրեմն 0-երորդ արժեքն ենք մենք ուզում։ Դա կարող ենք ասենք թե վերագրենք ինչ որ մի ուրիշ փոփոխականի մեջ։ Հիմա ուրեմն y-ի մեջ կվերագրվի x-ի, այսինքն այս ցուցակի 0-երորդ արժեքը, որը կլինի 44։ Այսինքն հիմա եթե alert անենք y, մենք կստանանք 44։ Okay։ Իսկ ինչպես վերցնենք այս 8-ը, հա՞։ Դե ինքը որ երրորդն է, 0-երորդ, 1-երորդ, 2-երորդն է, չէ՞։ Նշանակում է, ստեղ ուրեմն մենք վերցնում ենք այս array-ի 2-երորդ արժեքը։ Եվ այսինքն y-ը հիմա կլինի 8։ Խնդրեմ։ Okay։ Ուրեմն okay, մենք կարող ենք ուրեմն կարդանք այս ցուցակից։ Ինչպես կարող ենք այս ուրեմն ցուցակին մեջ ինչ որ ուրիշ արժեքներ վերագրենք։ Այսպես, նայեք, մենք կարող ենք ուրեմն եկեք սա ճնջենք։ Կարող ենք ասենք x-ի օրինակ, ասենք թե 1-երորդ արժեքը թող լինի կամ վերագրվի 9-ով։ Ինչ, իսկ որն է առաջին 1-երորդ արժեքը, դա սա չէ, այլ սա է, չէ՞, ստեղ։ Այսինքն սա մենք փոխարինում ենք 9-ով։ Ինչ է ստացվում, որ հիմա մեր array-ը ունի 44 այդ էստողում, այդ էստողից հետո։ Ինքը կունենա 44, 9, 8, 57։ Okay, ուրեմն կարող ենք array-ին ուրեմն արժեքներ կարդալ իրանց ինչ որ մի երրորդ, հա, թվով։ Իմիջայլոց այս թիվը, այս ես իմիջ երրորդ թիվը, դա կոչվում է index անգլերենում։ Այսինքն index-ը սրա 0 է, index-ը սրա 1 է, index-ը սրա 2 եւ index-ը սրա 3։ Okay։ Կարող ենք գրել կարդալ array-ից, եւ մենք նաեւ կարող ենք իմանալ array-ի երկարությունը։ Քանի անդամ ունի այս array-ը իր մեջ։ Դրա համար մենք ուրեմն array-ն ենք հղում x-ով եւ ասում ենք get length երկարություն։ Այսինքն եկեք sense անենք ժամանակավոր, ստեղծենք մի հատ փոփոխական let y լինի x-ի երկարությունը։ Իսկ երկարությունը ի՞նչ է, վերջին index-ը +1։ Ինչու +1։ Ուրեմն նայեք, ստեղ ունենք index 0, 1, 2 եւ 3, չէ՞։
Բայց եթե ձեզ հարցնեմ, քանի հատ արժեք կա սրա մեջ, դուք ասեք 4, չէ՞, չեք ասի 3, ասեք 4, իր երկարությունը 4 է, բայց ինդեքսները, տեղերը 0, 1, 2 և 3 են, բայց ընդհանուր քանակը, եթե մենք հաշվենք, քանի հատ կա մեջը, դա 4 է, այսինքն, իսկ 4-ը ինչ է, վերջին ինդեքսը պլուս 1, չէ՞, այսինքն, այս երրորդ ինդեքսը 3, պլուս 1 եղավ 4, այսինքն, dot length-ը ձեզ միշտ կասի վերջին ինդեքսը պլուս 1 կամ ընդհանուր երկարությունը, եկեք ուրեմն alert անենք, x dot length, սա պետք է, որ տա մեզ 4, ահա, խնդրեմ, ok, շատ լավ, ok, ուրեմն մենք կարդալ գիտենք սուցակից, սուցակ ստեղծել գիտենք, նախ եւ առաջ, գիտենք կարդալ, գիտենք գրել, գիտենք իրանց իր երկարությունը ստանալ, էլ ինչ կարող ենք անենք, նույն ախև առաջ ես ստեղ հենց ստեղծեցի ցուցակը, ամիջապես մեջը անդամներ գրեցի, հա, արժեքներ տվեցի իրան, անպայման չի դա, մենք կարող ենք ստեղծենք դադարեք ցուցակ եւ հետո վերագրենք, ասենք թող 0-րդ արժեքը թող լինի 6, թող, չգիտեմ, 1-րդ արժեքը լինի 9, թող, չգիտեմ, 2-րդ արժեքը, 2 ինդեքսով 2-րդ արժեքը թող լինի, չգիտեմ, 92 եւ այլն, հա, իսկ եթե ես սենց անեմ, հիմա alert անեմ x.length, սա ինչ կտա, հիշեք, վերջին ինդեքսը, որը ունի արժեք, պլուս 1, որն է վերջին ինդեքսը, որը ունի արժեք, սա է, չէ, պլուս 1, 3, այսինքն մենք կստանանք, իր երկարությունը 3 է, որ իրականում, որ նայում եք, ճիշտ է, հեսա 3 հատ թիվ ենք, չէ, մեջը դրեմ, հեսա 1, 2, 3, բայց ինդեքսները, հա, այսինքն տեղերը իրանց, դա 0-ից է սկսվում, ok, այսինքն հիմա ես աշխատացնեմ, կստանամ, ահա, խնդրեմ, ուրեմն ստացանք 3, ok, հիմա, եկեք մի հատ հետաքրքիր բան անենք, եկեք ես ճնջենք, ուրեմն եկեք ցուցակ ստեղծենք, որի մեջ դնենք, գիտեք ինչ, այս անգամ եկեք դնենք տեքստեր, ոչ թե string-եր, ոչ թե թվեր, ուրեմն եկեք դնենք Պողոս, Պետրոս եւ Համո, ինչու՞ չէ, ուրեմն ստեղծում ենք, մենք ինչ ենք ուզում անենք, ուզում ենք մի հատ ցիկլ ստեղծենք, while-ով, հա, քանի որ, որպեսի պատտվենք ուրեմն անդամների այս array-ի եւ ամեն մեկը alert անենք, մի հատ, ok, ինչպես կարելի է դա անել, դե եկեք ստեղծենք մի հատ փոփոխական i, որը կլինի 0, եվ ասենք քանի որ, while i-ը ավելի քիչ է քան x.length, ok, եկեք alert անենք x-ի i-ը, հե, ես չի կատարվում ստեղ, եկեք հասկանանք, նորից, ստեղծում ենք փոփոխական, վերագրում ենք մի հատ ցուցակ, որի մեջ կան 3 հատ անդամ, դրա համար իր երկարությունը 3 է, առաջին անդամը 0 տեղում է, Պետրոսը ուրեմն 1 տեղում է, Համոն 2 տեղում է, հա, 0, 1, 2, հա, այսպես ասած, ok, ստեղծում ենք մի հատ փոփոխական, որին ուղղակի վերագրում ենք 0, ստեղ ասում ենք, քանի որ i-ը ավելի քիչ է x.length-ից, x.length-ը 3 է, չէ, i-ը 0, 0-ն պարզ է, 3-ից քիչ է, մտնում ենք այս բլոկի մեջ, alert ենք անում, ինչ, ինչ որ մի արժեք, ինչ արժեք, ուրեմն x-ը, որը այդ array-նա, x-ի i-ը, i-ը ինչ է, i-ը 0 է, չէ, այսինքն x-ի 0, x-ի 0-ն ինչ է, Պողոսը, չէ, ok, այսինքն մենք անում alert կանենք Պողոս, բայց հետո ինչ կլինի, ուրեմն այս բլոկից ուրեմն դուրս գա, կգա ստեղ, նորից կստուգի, հիշում եք, while ենք անում, քանի որ, i-ը ավելի քիչ է քան x.length, այո, ինքը դեռ 0 է, ok, եկանք ստեղ, նորից կցուցենք Պողոս, ու սենց անվերջ անընդհատ Պողոս ցիկլ կլինի, այդ չեղով, մենք պետք է մի բան անենք, որպեսի i-ը իր վիճակը փոխվի, ok, դե քանի որ մենք ուրեմն 0-ից հետո, այսինքն Պողոսից հետո ուզում ենք ցույց տանք Պետրոս հետո Համո, մենք պետք է այս i-ը մի հատով ամեն ցիկլում առաջ տանենք, չէ, եթե առաջին անգամ 0 էր Պողոս տպեց, հաջորդ անգամ պետք է լինի 1 որպեսի Պետրոս տպի, երրորդ անգամ 2 լինի որպեսի Համո տպի, չէ, ok, դե եկեք ուրեմն i-ը թող լինի i plus 1, ok, հիմա ինչ կլինի, ok, կգանք ստեղ 0 կլինի ամենասկզբից, որը ավելի քիչ է քան 3, և alert կանենք x 0, որը կտա Պողոս, հետո ասում ենք 0 plus 1 է տեղավ 1,
1 ավելի քիչ է քան 3, այո, alert ենք անում x1, որը կտա Պետրոս, չէ՞։ 1 + 1 = 2, գալիս ենք ստեղ, 2-ը ավելի քիչ է քան 3, այո, x2-ը կտա մեզ համո, 2-ին + 1 կլինի 3, 3-ը ավելի քիչ է քան x.length, քան 3, ոչ, դուրս ենք գալիս, հասնում ենք 8-րդ տող, և մեր ծրագիրը պրծնում է, եկեք ստուգենք, ուրեմն Պողոս, Պետրոս, համո, պարզա չէ, ինչ հավասա, օքեյ, այսինքն այս պա մենք հասկացանք մի էլեմենտար բան, որ, նու մի քանի էլեմենտար բան, որ մենք ունենք ծուցակ, որի մեջ կարող ենք դնենք արժեքներ, ինքը ծուցակը array, ինքն էլ արժեք, ու նույն ձևի ոնց որ կարելի է վերագրել ինչ-որ թիվ փոփոխականի մեջ, նույն ձևի մենք կարող ենք վերագրենք այս ծուցակը փոփոխականի մեջ, շատ պարզ, այս ուրեմն այս array-ը, այս արժեքը, այս նոր արժեքը, որ մենք սովորեցինք, ունի length հասկացողություն, երկարություն հասկացողություն, որը մեզ կասի, ուրեմն վերջին ինդեքսը, վերջին տեղը, որտեղ որ ինքը արժեք ունի, այդ ինդեքսը պլյուս 1, okay, դա իր երկարությունն է, okay, եւ մենք կարող ենք ուրեմն եւ կարդանք իրանից այդ ինդեքսներով, հա, այս բլոկերը բացելով ու մեջը գրել ինչ-որ թիվ, եւ այդ ուրեմն երրորդ արժեքը մեզ կվերադառնի, եւ կարող ենք այդ երրորդ արժեքը փոխենք, շատ պարզ, ունենք ցուցակ, կարող ենք իր հետ աշխատենք, սրանից հեշտ բան, հույսով սա պարզ էր, շարունակենք շուտով։